Աստծուն հոգին, ատի ազատությունը։ Կպի իրան, ինքը քո Աստվածն է։ Սուրբ Հոգին Աստված է։ Յիսուս Քրիստոս Աստված է։ Հայր Աստված է։ Ինքը ապրում ա մեր մեջ, քայլում ա մեր մեջ։ Ինքը մեր Աստվածն է, մենք իրա ժողովուրդը։ Ինձ ասի ժողովուրդը։ Ամեն։ Ամեն։ Գիտեք, Աստծո հոգու ներկայության մեջ քարոզ էր դու, բայց հոգին, Աստծո հոգի ամպը ծածկել էր։ Հասկանում եք, մի անձնավորությունը իր սրտի մեջ դրեց, ասաց, վերջին անգամ այդ պաշտամունքի, որովհետև մեղավոր եմ, Հիսուսին ճանաչել եմ, հեռացել եմ, մեղք եմ գործել։ Եվ է գալիս է, երբ պաշտամունքի, աչքի տակով նայում է բոլորին։ Ասում է, դուք սուրբ եք, իսկ ես պիղծ։ Դուք սուրբ եք, իսկ ես մեղավոր։ Սրտի մեջ ասում է, վերջի օրն է իմ եկեղեցի գալը, պիտի դամ աշխարհ։ Ասում է, ասում է, շուտ եղբայր, բրատա, շուտ։ Ասեց, մեկը ելավ, ասեց, երգենք, если вдруг душою ты устанешь։ Ու այդ երգը երգեցին։ Если вдруг душою ты устанешь от тяжелой жизненной борьбы и любить, и верить перестанешь, окунувшись в волны суеты, если вдруг захочешь возвратиться в мир страстей, забыв Иисуса путь, не забудь прийти к Нему проситься, последний раз в глаза Ему взглянуть. Ասեց, այդ երգը երգեցին, երկինքը բացվավ իմ համար։ Եվ ես Տիրոջը տեսա։ Բարձր ձենով սկսում եմ աղոթել և խոստովանել Տիրոջ հոգու ներկայության մեջ։ Խոստովանում ա, լացում ա, հեղեղ ա եթում աչքերից։ Քուրս, եղբայրս, այսօր ժամանակը չի ու թուլանալու։ Ժամանակն է այսօր Սուրբ Հոգով լցվելու։ Անոթդ մաքուր պահի։ Միտքդ, աչքերդ, լեզուդ, շուրթերդ, էությունդ մաքուր պահի։ Ծոմ, աղոթ, Տիրոջ երեսը փնտրի։ Լցվի Սուրբ Հոգով։ Մի գինովցի ուրիշ վարդապետությունով։ Հոգով լցվի։ Յուղ թող ըլի քո ամանի մեջ։ Էս անոթը տաճար ա, աղոթքի տաճար, մաքուր։ 17 տարի հավատացյալ անձնավորություն։ Հեռախոսով զանգում, ասում ա, շուտ եղբայր, Սուրբ Հոգու աղոթքով չեմ կարող աղոթել։ Ասի, իսկ դու աղոթել ես։ Ասում ա, ես թողել եմ։ Ես մենակ հայերեն եմ աղոթում։ Մեղավոր եմ։ Ես մեղքերի մեջ եմ։ Ծովի անդունդի տակ։ Հերս չգիտի, մերս չգիտի, ոչ մի չգիտի։ Բայց չգիտեմ ինչի համար սրտից մի քեզի զանգեմ, քո հետ խոսամ։ Ասի, քուր, կայք ավտոս կայնեցնեմ։ Աղոթենք իրար հետ։ Աղոթում ենք, աղոթում ենք, աղոթում ենք։ Երկինքը պղինձ ա, պղինձ, չի բացվում։ Աղջին աղոթքից հետո տենամ էս քուրիկը միացել ա երկինք։ Ես ասում եմ, ամեն, չեմ կարողանում, ինքը միացել ա, լացում, ողբում ու խոստովանում ա հեռախոսով։ Քուրս, եղբարս, Սուրբ Հոգու զորությունը ուժեղ ա։ Լցվի, բերանդ բաց։ Նենց աղոթի, որ ականջդ լցվի։ Լցվի, ճանապարհով քալես, ավտոյի մեջ կլնես, տանդ մեջ կլնես, Սուրբ Հոգու աղոթի։ Հասկանում եք, երբ որ երգում ես, Սուրբ Հոգու ներգործություն պիտի լինի, օրհնություն պիտի լինի։ Երբ որ Աստծու խոսքը կարդում ես, Սուրբ Հոգու ներգործություն, զորություն պիտի լինի։ Սուրբ Հոգով մկրտված անձնավորությունը Սուրբ Հոգով աղոթում է չոր է։ Չոր։ 2-3 րոպե աղոթումը պրծավ։ Հասկանում եք, քույրերը լավ կհասկանան էդի, կանցնի եղբայրերը։ Երբ որ կասուրկով սառը ջուրը դնում ես գազին, խափաղը վրեն, խափաղը չի շարժվում։ Երբ որ ինքը սկսում է գոլանալ, էլի չի շարժվում խափաղը։ Բայց երբ որ մա եռալ, խափաղը սենց անում, սենց։ Երբ որ եռա մեջդ, էս Սուրբ Հոգու կրակը, Սուրբ Հոգու կերակուր Աստծու խոսքն է։ Ասում Աշոտ եղբայր, աղոթում եմ չորը, չոր։ Ասի, քանի տարի հավատացյալ ես, 12։ Ասի, Աստծու խոսքը կարդում ես, ասում է, չէ։ Ասի, հոգից սոված է, սոված։ Սկսի կարդալ, կերակրի հոգիդ, կերակրի, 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 որ քանի վատ անցավ զանգում, ասում է, Աշոտ աղբեր, տարբեր լեզուներով աղոթում հոգիս, տարբեր լեզուներով, կերակրի, Աստծու խոսքը կերակուրն է, հոգու կերակուրն է, լցվի, լցվի, զորությունով լցվի, օրհնությունով լցվի, շատ կարևոր է քո կյանքի մեջ էդի։ 4-րդ գլուխ, Ղուկաս ավետարան, Հիսուս Քրիստոս եկավ Նազարեթ, եւ իրան տվեցին գիրք, Եսայի մարգարեության գիրքը։ Գիրքը բացեց եւ ասեց. Տիրոջ հոգին իմ վրա է, օծեց ինձ հոգին, աղքատներին ավետարան քարոզելու, սրտով կոտրածներին ավետարան քարոզելու, գերիներին ազատելու, կուրերի աչքերը բացելու, Տիրոջ հոգին իմ վրա է։ Եւ ավետարան ծալեց, Եսայի մարգարեության գիրքը տվեց ծառայողին։ Երբ որ ինքը նստավ, ամբողջ ժողովրդի հայացքը դեպի իրան էր, որտեղ իր բերանից զորություն էր դուրս գալի, օրհնություն էր դուրս գալի։ Հավատացյալ մարդը չոր պիտի չլինի։ Հավատացյալ մարդը զորությունով քայլի։ Պողոս առաքյալ ասում է, երբ որ ես գամ ձեր մոտ, ձեր խոսքը չեմ ուզում լսեմ, ձեր զորությունն եմ ուզում տենալ։ Զորություն, օրհնություն, երկինքը բացված լինի մեր համար, բոլորիս համար, ժողովուրդ ասի ամեն։ Կարևոր է այդ։ Երբ որ հոգին ներկայ է, վերաբերմունքդ է փոխվում։ Կապ չունի հովիվ ես, հասարակ ծառայող ես, եղբայր ես, վերաբերմունքդ է փոխվում։ Դու գիտես ում հետ ոնց խոսաս, չվիրավորես, գիտես որ մեղանչել է, կարաս տես խոսաս, որ Հիսուսի Քրիստոսի դուռը գտնի այդ մարդը, զորություն գտնի։ Աշխարհի մեջ հետաքրքիր մի հատ երգ կա, ասում է՝ «Не сыпь соль на мои раны и не говори на взрыв. Не сыпь соль на мои раны, они еще болят». Վերաբերմունքդ փոխի, կյանքդ փոխի, բերանիցդ զորություն դուրս գա, շնորհ դուրս գա, օրհնություն դուրս գա։ Մենք մի հատ եկեղեցու մեջ ենք, Աստծու հոգու ներկայությունն է։ Պաշտամունքը պրծավ, մի ազավություն մոտեցավ, ասեց. «Աշոտ աղբա, կնոջս չեմ սիրում, երեխեքիս չեմ սիրում, ու ես չեմ կամ հաղթեմ»։ Ասում է, չգիտեմ ինչ կատարվավ, ներսս կրակ ա, կրակ։ Ուզում եմ այսօր քո առջև խոստովանվեմ։ Կնոջս սիրում եմ, Երեխեքիս սիրում եմ։ Կնոջը կանչեց։ Ասեց՝ սիրում եմ քեզ։ Ների ինձ։ Եղբայրներ, քուրեր, էդի մենակ Աստծու հոգու ներկայությունը կարա մարդու փոխի։ Եկեցու հովիվ, ես կլեմ, ով կլի, ասում է, լսի, սես պիտի չանես, ես պիտի չանես, ես պիտի չանես, լավ ասա։ Դեռ մեզ ինքը շարունակում է, բայց Աստծու հոգու ներկայության մեջ այդ մարդը զղջում է, խոստովանում է։ Հասկանում եք, մի հատ կին մոտենում է, գալիս է եկեղեցի շատ մեղավոր։ Ինքը ռուս, ուկրաինց է, թե ռուս է, էլի։ Մեկ է Տիրոջ հոգու ներկայությունն է։ Ամբողջ ժողովրդի մեջ գոռում է, հոգու ներկայության մեջ, ասում է՝ я грешница, я грешница, я воровка, я нечистая, խոստովանում է Աստծու հոգու ներկայության մեջ, ամբողջ ժողովրդի առաջ, прости меня, прости меня, Господь, прости։ Հասկանում ես, կարևոր է էդի։ Դու չոր չես նստի։ Աստծու հոգին քեզի կառավարում է, կոնտրոլ անում։ Միտքդ, աչքերդ, լեզուդ, շուրթերդ, սիրտդ, էությունը, բնավորությամբ կծիրդ։ Կյանքդ է փոխում։ Դե մենք բոլորս երգում ենք, չէ՞։ Բոլորս երգում ենք, երբ Սուրբ Հոգին մեջ գործի։ Չէ՞։ Երբ դու կարաս Հիսուսի պես ներես, երբ դու կարաս Դավիթի պես երգես, երբ դու կարաս Դանիելի պես աղոթես, երբ, ասում է, երբ որ Սուրբ Հոգին ի մեջ գործի։ Եթե չի գործում, նենց արա, որ գործի, կողքը տա կայնած։ Նոր խոսք եղավ էս եկեղեցու համար։ Невозможное сделаю возможным։ Անկարելին կարելի եմ անելու։ Էս եկեղեցու մեջ փոփոխություն անելու։ Перемена։ Տիրոջ հոգու ներկայությունը այս եկեղեցու մեջ։ Աստծու ձեռքն է այս եկեղեցու մեջ։ Էս եկեղեցի պատճառ ալելու շատերի ապաշխարության։ Էս պատերն են լենանալու։ Եվ շատերն են գալու փրկության։ Եթե էս ժողովուրդը աղոթք անի ու հավատա, որ Աստվածը մեր Աստվածն է, քո Աստվածն է, ինքը ամենակարողը, ինքը ամենակալը, և ինքը ամեն բան կարող անի, մարդու մտքով չանցնի։ Դրա համար, եղբայրներ, քուրեր, թուլանալ մեզի չի կարելի։ Երբեք չասես ծեր ես, երբեք չասես էս հիվանդ ես, երբեք այդ բանը մի ասա։ Որովհետև Հիսուսի Քրիստոսի վերքերի մեջ զորություն կա, օրհնություն կա։ Ես մի անգամ ասել եմ, էլի եմ կրկնում։ Միտեղ թաղման ժամանակ ասեցի, տարբեր ձևի ժողովուրդ է նստած, ասի, քուրեր, եղբայրներ, կարանք ասենք Հիսուս Քրիստոսը ընտանիքիս Աստվածն է։ Ամբողջ ժողովուրդը Հիսուս Քրիստոսը ընտանիքիս Աստվածն է։ Իմ երեխեքի Աստվածն է, թեկուզ թուլացել են, թեկուզ տկարացել են, ամուսինս է տկարացել, կինս է տկարացել, բոլոր Հիսուս Քրիստոսի ընտանիքի Աստվածն է։ Մի քանի վաղ անցել մեկը մոտեցավ, ասեց, Աշոտ եղբայր, այդ խոսքը ես խորը սրտից ասեցի, այդտեղ երբ որ դու ասիր, ասեց Աշոտ աղբեր, իմ ընտանիքիս մեջ մեծ խաղաղություն կա, օրհնություն կա, հասկանում եք, մի հատ զոհություն եկավ, մարդը տփել է, լավ չի վարվել։ Եկավ, նենց է իրան պահում, որ չտենան էլի կապուտը։ Մեկը մի հատ անոթ մոտեցավ, ասեց, дочь моя, աղջիկս, я буду спасать твоего мужа։ Ես քո ամուսինը պիտի փրկեմ։ Ու փրկեց։ Ու փրկեց։ Աստված ամենակարող է։ Աստված ամենակար է։ Քո աչքերին թվում է, որ քո տղեն չի ապաշխարելու։ Բայց միայն հանդիպում, մի անգամ հանդիպում Տիրոջ հոգու հետ, տղեդ փշրվում է։ Ես փշրվում եմ, դու փշրվում ես։ Մենակ Աստծո ժողովրդից մի բան ապար։ Աստծո խոսքը լցվի, Աստծո խոսքով։ Սուրբ Հոգուն տեղ տուր աղոթքի մեջ։ Սրբության անոթդ մաքուր պահի, լեզուդ ամեն տեղ էսյանյան մի խոսա։ Երբ որ զորություն առնես, քիչ խոսա։ Զորությունը չէ դա։ Ծակ անոթ չլնես։ Հասկանում եք, Աստծո խոսքով լցվի, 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 որտեղ դու չգիտես, ես էլ չգիտեմ, բայց Սուրբ Հոգին ինձ սովորացրեց։ Մի անգամ, մի հատ տարբեր տեղից մեկի զանգ։ Աշոտ եղբայր, աղոթի, շուտ աղոթի։ Հիմա եթե ես արթուն չլինեմ, զգույշ չլինեմ, երկյուղով չքայլեմ Աստծո առաջ, իրա օգնությամբ, իրա, մենակ իրա օգնությամբ, իմացա ինչ աղոթք դիտամ, ասեմ, ա, քուր ջան, եղբայր ջան, լավ, ոչինչ, մի հատ աղոթենք, Հայր, Որդի, Սուրբ Հոգի, հալելույա, չէ, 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 չէ։ Էդի ջանչ չի, որ անես թռնի։ Էդի Սուրբ Հոգու զորությամբ աղոթք ա պետք, օրհնությունով աղոթք ա պետք։ Թող Աստված օրհնի մեզի։ Կարագ ժողովուրդ ասի ամեն։ Համաձայն ենք Սուրբ Հոգու տեղ տանք։ Համաձայն ենք Սուրբ Հոգու զորությանով քայլենք։ Եվ Հիսուսի Քրիստոսի վերքերը բոլորիս ընտանիքը բժշկի, բժշկված ընտանիքները, Հիսուսի Քրիստոսի արյունով մաքրված ընտանիքները։ Մի տեղ աղոթում եք, ես վերջին ասեմ, մեզ մարդիկ մոտեցան, որ անգամ սպասավորը զարմացավ իմ վրա։ Յուղով օծում ենք, նես Տիրոջ անբնա ծածկել, յուղով օծում ենք։ Մեկ ասում ա, մեկ ասում ա, Աշոտ աղբեսին նոր ա եկել։ Ու ինքը չի խոստովանել ոչ մի բան։ Ասի, եղբայր, հլա դրա ողբին նայ։ Հլա դրա ողբին նայ, դրա լացին նայ։ Ողբում, լացում ա ու գոռում ա մենակ մի անուն՝ Հիսուս Քրիստոս։ Քո վերքերով ես բժշկված։ Ամուսինը հավատացյալ չի, լացում ա։ Էդի մենակ անում ա Տիրոջ հոգու ներկայությունը, զորությունը, օրհնությունը, առաջնորդությունը։ Կանենք իրար։